Ողջույն, Անտիֆեքի եթերում հյուրընկալվում եմ ադրբեջանագետ Գառնիկ Դավթյանին, բարձ պան Դավթյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Պան Դավթյան, մենք տեսնում ենք, որ ադրբեջանական կողմը հետևական կերպով բարձրացնում է Հայաստանի Հանրապետությունում սահմանության փոփոխության հարցը, ավելին Ալիևը դա պայմանը դրել այսպես կոչված խաղաղության պայմանագրի ստորագրման համատեքստում, հայտարարելով, որ եթե չի լինում սահմանադրության փոփոխություն, որևէ թուղթ իրենք չեն ստորագրելու, եւ մենք տեսնում ենք, որ արդեն թուրք-ադրբեջանական տանդեմը Հայաստանի Հանրապետությունում սահմանադրության փոփոխության հարցը դարձրել է միջազգային օրակարգի մաս, և մասնապես ամերիկյան և արևմտյան շրջանակներն են նաև սկսել դրա մասին խոսել, որ Հայաստանում պետք է լինի սահմանադրության փոփոխություն։ Ինչ կասեք այս մասով։ Նախ պետք է այս խնդիրը կոմպլեքս դիտարկել, հաշվի առնելով, որ ադրբեջանական կողմի պահանջները ի սկզբանե չեն եղել սահմանադրության փոփոխությունը, դրանք մի շարք քաղաքական դաշտից ուսումնասիրության արդյունքում կարող ենք եզրահանգել, որ դրանք մի քանիսն են։ Առաջի փուլում Արցախի հարցի լուծումներ, որի կարևորության իջեցումը եւ այսպես ասած այդ մակարդակի իջեցումը պայմանավորված էր իբր թե միջազգային այսպես կոչված դերակատարների պահանջից կամ կոչից կամ խնդրանքից, ինչը գիտենք, որ քաղաքական շեմի իջեցումը, այո, ինչը գիտենք, որ բացարձակ սուտ է, դա տեղի ունեցավ եւ հետեւաբար տեսանք, որ Արցախները որպես այդպեսին դադարեց գոյություն ունենալ ի վերջո։ Ադրբեջանական քաղաքական դաշտում արկայն ոչ միայն սահմանության փոփոխության հարցը, հիմա դա իհարկե գերակա դիրքում է դրված, արկայն նաև ադրբեջանցիների Հայաստան վերադառնալու հարցը, որը անպայմանորեն կգա սահմանական փոփոխություններ, եթե իրականանան, ապա իրականանալուց հետո այդ նախապայմանը։ Ընդհանրապես թուրքական կողմի ես Ադրբեջանի Թուրքիան չեմ տարբերում որպես մեկ քաղաքական, այսպես ասած, դաշտ, որովհետև երկուսի թիրախը մեկն է, Հայաստանի պետականության վերջնական կազմակերպում, վերջնական ոչնչացում, պետական սուբյեկտի, այսպես ասած, ամբողջական սպառում։ Հետևաբար սահմանության մասին խոսելը դա ուղղակի հերթական պահանջներից մեկի իրականացման ուղված քաղաքական դաշտի կողմից, որից հետո գալու է մեկ այլ պահանջ։ Անպայման, դա անվերջ է, դա գիտենք, որ ադրբեջանական կողմի մոչի սահմանափակվում այսպես մեկ մի քանի կետով կամ մեկ երկու փող զիջման տարբերակով որևէ խաղաղության գալու, ինչը գիտենք, որ անգամ խաղաղությունը հնարավոր չի, հետևաբար այդ պահանջի իրականացում միանշանակ հիմա արկա է։ Ինչու՞, որովհետև լավ գիտենք, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը 90-ական թվականներից որպես անկախության հիմք Հայաստանի Հանրապետության էականորեն մեծ այն ժամանակ, այսինքն 90-ականներին մեծ մարտահրավերներով ձևավորված ամուր պետականության հիմք ստեղծող փաստաթուղթ է եղել, որը ծառայել է 28 տարի, մինչև 18 թիվ։ 18 թվականից հետո սկսվել է հայկական պետականության կազմակերպման առաջի քայլը, և ես որպես այսպես սիմվոլիկ օրինակ վերում եմ ռադիոտան դուրս կոտրելը և այսպես խուլիգանական ձևով այդ շենք մուտք գործել, այդից սկսվել է պետության քանդելը, եւ ուղիղ իմաստով եւ փոխաբերական սահմանադրությունը բնականաբար ունի այսպես պետականության հիմքում գործող ամենակարևոր փաստաթուղթը, եւ այդտեղի փոփոխություն անվանտակ նոր սահմանադրության առաջբերումը էականորեն փոխում է Հայաստանի Հանրապետության եւ միջազգային դիրքը եւ որպես պետություն տարածաշրջանում ներկայանալու դիրքերը։ Գիտենք, որ այնտեղ արկա է անկախության հռչակագրի մասով դրույթներ, գիտենք սահմանության հարցերով կա որոշակի ձևակերպումներ, առասարակ այս սահմանադրություն գործող Հայաստանը որպես հայկական պետականության կամ հայկական աշխարհի կարևոր փաստաթուղթ, նաև Սփյուռքի համար կարևոր փաստաթուղթ, հետևաբար որպեսի ամբողջ հասարակական միջազգային ճանաչման հարց, որպեսի հետագայում հնարավոր լինի այդ այսպես կոչված նոր պահանջների իրականացումը, կարևորը որպեսի այդ փաստաթուղթը առոչինչ համարվի, նորը լինի, որում չի լինի այնպիսի իմպերատիվ դրույթներ, որոնք մանևրելու տեղ չեն տա այս իշխանությունը։ Մենք լավ գիտենք, որ իրենք մանիպուլյացիայի չեմպիոններ են, եւ յուրաքանչյուր իրավիճակում դա կլինի իրավական հարթակ, քաղաքական, հասարակ մարկային, իրենք մանիպուլյացիա չեմպիոններ են, եւ յուրաքանչյուր ժամանակ կարող են իրավիճակը այնպես, այսպես ասած, խոսքի փոփոխմամբ ներկայացնել, որ յուրաքանչյուր մարդ թեկուս հասարակ քաղաքացին հավատա, որ դա պետքա լինի, որովհետեւ այսօր քաղաքական կեղծ օրակարգերը, որ գործում են Հայաստանի Հանրապետությունը, պարզագույն մանիպուլյացիա արդյունքն է։ Իմիջելոց հենց սահմանադրության, այսպես ասած, փոփոխության հարցով նրանք փորձում են դա մատուցել, այսպես կոչված, եվրոինտեգրացիայի շղարշի ներքո, սակայն
իրավամբ շատերի համար պարզ է, որ դրա հիմնական շահառուն, պահանջատերը առաջնորդին Իլհամ Ալիևն է եւ ադրբեջանական կողմը ի դեպ ոչ մեկ անգամ դրա մասին խոսել, ամենաբարձր մակարդակով եւ ադրբեջանցիները ինչն է այստեղ հատկանշական, որ ադրբեջանական կողմը դրա մասին սկսել է խոսել այստեղ 20 թվականի կապիտուլյացիայից հետո։ Երբեւե չի եղել այնպիսի իրավիճակ, երբ որ օրինակ նախկինում այդ ներկայ իշխանությունների կողմից այդպես դատապետվող, հա, 30 տարիների ընթացքում Ադրբեջանը երբևէ իրեն թույլ տար անգամ այդպիսի լեքսիկոնով, այդպիսի տոնայնությամբ եւ վերջնագրի տեսքով մեր հետ խոսել։ Տեսեք, առհասարակ ադրբեջանական կողմը մինչեւ 18 թվական, անգամ 20 թվական, հա, երբևէ իրեն թույլ չի տվել խոսել այնպիսի բառապաշարով, որը որ հիմա սրանց հանդեպ է խոսում։ Այսինքն, իմ մոտ տպավորություն, եթե մի քիչ ավելի ցածր մակարդակի օրինակ բերեմ, փողոցում, երբ որ կամ թեկուզ բանակում, երբ որ լինում են թուլական մարդիկ եւ պատրաստ են ծառայություն մատուցել հանուն, ինչա թե իրենց տարբեր մարդիկ չճնշեն, դառնում են կոպիտ ասած շեստյորկա։ Այսինքն, յուրաքանչյուր պահանջ, յուրաքանչյուր խնդրանքի տեսքով պահանջ իրականացնում են, նույնը սրանք են, այսինքն քաղաքական իմաստով բնականաբար։ Ադրբեջանական կողմ ինչ անում, ասում է, լսի, ասում է, եթե քո գլուխը չես ուզում ջարդել, այսինքն կոնկրետ հայ ժողովրդի, ուրեմն դու պետք է սազիչես։ Իսկ Նիկոլ Փաշինյանը յուղերը 10 օրինակ։ Այո, իսկ ուսապարկ կրողը Նիկոլ Փաշինյանին ինքը տարանջատում իրան հայ ժողովրդից։ Ինքը դրա համար Ալևի խոսնակն է դարձել, գալիս է, ասում է, գիտեք ինչ, եթե մի շապատից չտանք Տավուշի հարց, պատերազմ կլինի։ Այսինքն բարապաշարի խոսույթի կիրառումը Հայաստանի հասարակության վրա, այսպես խոսնակի տեսքով է իրականացվում։ Առհասարակ Ադրբեջանը ինչու է այսպես լկտիացել, սա էլ պետք է հասկանանք։ Նախ եւ առաջ սրակ պարզագույն եւ կարեւորագույն ցուցիչ այն է, որ ունենք թույլ ղեկավար, որը որ բացի սեփական ժողովրդից վրեժ լուծելուց, բանտարկելուց, դա կլինի թե քաղաքական դրդապատճառներով, թե ուղակի կեղծ, ուրեմն գործել հարուցելով մարդկանց ճնշելու համատեքստում, եւ նաեւ այսպես ընդհանուր առմամբ, հա, հոգեբանական ճնշում կիրառելով փորձում է իրականացնի ադրբեջանական կողմի պահանջը, այսինքն կտարածքի հանձնում, սահմանության փոփոխություն, ճակերտավոր խաղաղություն, որը ես անվանում եմ Նիկոլի Ջարթի դարաշրջան, որպես այդպիսին խաղաղության դարաշրջանը, եւ առհասարակ ես բոլոր քաղաքական կերպարակարքերը, որ ներարկվում են հասարակություն, Հայաստանի հասարակություն, դա բնականաբար թելադրվում է Թուրքիայից ու Ադրբեջանից։ Ես վստահ եմ, որ անգամ 28 տարվա ընթացքում բավական լուրջ հետազոտություններ են անցկացվել տարբեր դեսպանատների կողմից, մասնավորապես գիտենք, կար սահմանամերձ գյուղերի աջակցության տարբեր ծրագրեր։ Ես այդտեղ դիտարկում եմ, որ ուսումնասիրվել է տարածքների տարբեր շրջանների մեր հայրենակիցների հոգեբանությունը, սոցիալական վիճակը, թույլ կողմերը, ինչպես կարող են ազդել մարդկանց վրա, եւ այդ տեղեկությունը ունենալով հիմա կարողանում են մանիպուլացնել նաեւ մեր մարզերում ապրող մեր հայրենակիցներին։ Այսինքն, շատ լուրջ աշխատանք կատարել 28 տարվա ընթացքում, հիմնականում ծածուկ, որոշակի բացահայտումներ, բայց մեծամասն ծածուկ։ Եվ հիմա դա դրա կիրառումը տեստում ենք, թե հասարակությունը ինչպես կարող է օրինակ հավատալ, որ Նիկոլին զենքը պահել են գլխին, քոչանը պահել է գլխին, ուրեմն նկուղում ստիպելա, որ կապիտուլյացիա թույլ տվի։ Այսինքն այս պարզագույն վիճակը այդ լավ ցուցիչն է հասկանալու, որ Նիկոլը որպես ղեկավար, ասեմ, չնայածին ղեկավար չեմ համարում, որպես Հայաստանի Հանրապետության ճակերտավոր եւ ցավոք սրտի ղեկավար ֆորմալ առումով, այո, ինքը ուղղակի կատարող մարդ է, ինքը ունի այնպիսի լրջագույն գիտելիքներ, փորձ, որ կարողանա նման մեծ պրոյեկտը իրականացնել։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը ընդհանրապես վերջերս հայտարարեց, որ Հայաստանի հետ բանակցություններում կամ հայ-ադրբեջանական բանակցություններում կա դրական տեղաշարժ, եւ նա խոսեց նորից Զանգեզուրի միջանցկացվածի մասին, նշելով, որ դա խաղաղության պայմանագրի ամենավերջին եւ ամենակարևոր բաղադրիչներից մեկն է հանդիսանում։ Հայկական կողմը շարունակաբար ասում է, որ Զանգեզուրի միջանցքը ներառված չէ, սակայն մենք նորից տեսնում ենք, որ թուրքական կողմը խոսում է Զանգեզուրի միջանցքի մասին, այնպիսի տպավորությունը, որ թուրքական կողմը բացահայտում է այն, թե հայերը եւ ադրբեջանցիները ինչի շուրջ են կուլիսների հետևում բանակցում։ Ազս արդյոք այսօր Զանգեզուրի միջանցքը քննարկվում է, եթե ոչ բաց կերպով գոնե գաղտնի բանակցություններում։
Եվ Զանգեզուրի միջանցքի բացման համատեքստում մենք գիտենք տարածաշրջանի կոնե առնվազն մեկ երկիր, դա Իրանի Իսլամական Հանրապետությունն է, հստակորեն հայտարարում է, որ դա իր համար կարմիր գիծ է, որը անթույլատրելի է։ Մենք նաև տեսնում ենք, որ Իրանը ունի խնդիրներ մերձավոր արևելքում, այնտեղ պատերազմը չի ավարտվել և վտանգ կա, որ ավելի կծավալվի։ Առհասարակ Իրանը ինչպիսի գործունք հայլերի է զս պատրաստ կլինի, եթե միջանց կասվածը փորձարվի իրականություն դարձնել։ Շատ մեծ հարց եք բարձրացրել քննարկման համար, փորձեմ կարճ դիտարկումներ անել։ Տեսեք, առհասարակ Զանգեզուրի միջանցքի թեմայի շահարկումը և դրա Ադրբեջանի կողմից արդեն իսկ միջազգային, գրեթե միջազգային մակարդակի բարձրացումը խոսում է նրա մասին, որ ի սկզբանե 20 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրմամբ գիտենք, որ դրա երկու տարբերակ փաստաթուղթ է եղել, որը հետո փոփոխվել է։ Առաջին տարբերակը արագորեն փոխվեց։ Այո, եւ նորն Տավուշի գյուղերի հատվածը հենց առաջին տարբերակում էր։ Ես կարծում եմ, որ այդ 20 թվականի նոյեմբերի 9-ը դա համաձայնեցվել բանավոր տեսքով։ Հետագայում այն ակնկալիքով, որ Թույլ Հայաստանի կարգավիճակով կարողանան ճնշել ուսապարկ կրողին, որպեսզի ինքը իրականացնի այդ պրոյեկտը։ Ինչ է Զանգեզուրի միջանցքը, Զանգեզուրի միջանցքը գիտենք, որ ադրբեջանական քարոշությամբ դա տնտեսական ճանապարհ է, որ իբր թե որից կօգտվի Հայաստան, բայց արդյունքում գիտենք, որ փաստացի եւ դա քաղաքական է։ Քաղաքական, այլ ռազմական կարևոր նշանակություն ունեցող ճանապարհ, այսինքն յուրաքանչյուրս հասկանում ենք, որ Թուրանական ճանապարհի առնվազն առաջի փուլ իրականացման համար պետք է մի փոքր ճանապարհ, հետո արդեն Սյունիքը կլանելու հարցը կդրվի Սևանին։ Իրանական կողմի վարկը, գիտեք, ես չեմ ուզում այսպես լինել միանշանակ դրական կարծիքի։ Ես իհարկե Իրանի մեզ համարում եմ բարեկամ պետություն, բարեկամ հարևան պետություն, մեծ դիվանագիտական փորձ ունեցող պետություն եւ հզոր պետություն, իհարկե, սա անկասկած։ Բայց պետք է հաշվի առնել, որ եթե լինի, ես վերսեմ եմ ասում, եթե լինի պայմանավորված պատերազմ Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների միջեւ եւ պայմանավորված պատերազմի արդյունքում հանձնվի Սյունիքը որպես այդպիսին, կամ Սյունիքի կարևորագույն ճանապարհներ, որը կապում է Իրանը Հայաստանի հետ, հետևաբար այստեղ իրանական կողմը, դա պետք է լինի այսպես բլիցկրիգային տարբերակով, ոչ թե շաբաթներ, ոնց որ 44 օրներ, այլ դա լինի 1-2 օրվա լուծելու հարց։ Ես կարծում իրանական կողմը որոշակյորեն կանգնի փաստի առաջ։ 1, երկրորդը, եթե լինի նման իրավիճակ, ապա իրանական կողմը կփորձի պայմանավորել Ադրբեջանի հետ, հաղթող կողմի հետ։ Այո, ոչ միայն հաղթող, տեսեք, ես լավ այս օրինակը միշտ սիրում եմ բերել, երբ որ կար լարվածություն Իրանի եւ Ադրբեջանի միջեւ, գիտենք դեսպանատան վրա հարձակում դեպքը, գիտենք որ առասարակը քաղաքական դաշտում միշտ այդ իրար վրա քառնետելու փորձը կա։ Իրանական կողմը միշտ նախաձեռնող է եղել այն հարցում, որ փորձի դիվանագիտական ճանապարհով հարցը լուծի, ռազմական չի տանում։ Ճիշտ է, եղել են զորավարությունը, դա ցուցադրական բնույթ է կրել, բայց առասարակ քաղաքական դաշտում Իրանը իր դեմքով փորձում է չկռվել։ Այո, եւ դա միջազգային փորձ է, որպես այդպեսին, հա, երրորդ պետության տարածքում պատերազմ վարելը։ Երկրորդ համաշխարհից հետո դա արդեն բազմակետ կիրառված պրակտիկա է։ Ես կարծում եմ, որ իրանական կողմը, եթե նման իրավիճակ ստացվի, առաջի վերցնակ փորձի պայմանավորել Ադրբեջանի հետ իր համար լավագույն տարբերակի լուծում գտնելու համար։ Երկրորդ տարբերակը, եթե չլինի պայմանավորված պատերազմ, ինչին ես չեմ հավատում, ապա անկասկած պետք է իրանական կողմը այդտեղ ռազմական ներկայություն ունենա, այսինքն Սյունիքում ունենա այնպիսի ռազմական ներկայություն, որը Ադրբեջանին թույլ չի տա անգամ մտքով անցկացնի ռազմական ագրեսիա իրականացնի Հայաստանի նկատմամբ, բայց հակասեմ ինքս ինձ, նկատում ենք, որ առաջարկները իրանական կողմից զորավարություն անցկացնելու ռազմական տեխնոլոգիաների զարգացման հարցում հայկական կողմը մերժում է։ Այո, սա նաև ցույցի չնրան, որ երկրորդ ինձ հակասող փաստարկը այս փուլում գոյություն չունի։ Ես թերևս կարծում եմ, այս փուլում քաղաքական հայտարարություններն են զսպող բնույթ կրում, բայց սա երկար տևել չի կարող, դրանք ունեն շատ կարճ էֆեկտիվ բնույթ եւ երկարաժամկետ առումով դա չի աշխատելու, այսինքն լինելու է մոտ X կարգավիճակ, եւ որ հայկական կողմը, այսինքն մենք ժողովուրդ, հա, հայկական կողմը եւ ուսապարկ կրող իր թիմով կանգնեցնելու ամբողջ Հայաստանի պատային իրավիճակում բանակցությունը, ինչ եղավ 44 օր պատերազմից առաջ, եւ լինելու է ռազմական process-ներ։ Եվ այդ արդյունքում միանշանակ ես ոչ թե չեմ հավատում իր կրվող զինվորներին կամ ասում եմ, այսպես ասած, ոգով լի տղաներ չունեն, ոչ։ Այստեղ քաղաքական ղեկավարությունն է, որը ինքն է հարց լուծողը, այսպես ասեմ, հա, եւ ինքը միանշանակ այդ հարցը լուծելու հոգուտ Ադրբեջանի, որովհետեւ
21 թվականից հետո մենք ունեցել ենք շատ բախումներ, պատերազմներ, ցեղասպանության փորձեր, որտեղ այսպես այս խմբակը իրեն դիրքավորել է որպես անկողմնակալ երևույթ։ Այո, եւ արդյունքում ունեցել են կորուստներ տարածքային մարկային եւ գիտենք Արցախի ամբողջական կլանում փաստը։ Հա, ձեր նշածի համատեքստում վերջերս Իրանի լույս տեսավ Իրանի նախկին արգորսնախարարի հուշերը գրքի տեսքով, որտեղ նա նաև նկարագրում էր Կովկասում իրավիճակը 2020 թվականին, մասնավորապես 44-օրյա պատերազմից հստակ դրվագներ ներկայացնելով, և ինչն էր այդտեղ կարևոր, որ Զարիֆին իր հուշերում հստակորեն գրում է, որ Իրանական կողմը հոկտեմբեր ամսին, երբ որ դեռ Հայաստանը չէր պարտվել, միջնորդական առաքելությամբ է հանդես եկել և առաջարկ է ներկայացրել, որը որ կկանգնեցներ արյունահեղությունը, և դա նաև հայկական կողմին բավականին ձեռնտու տարբերակ էր, այսինքն չէր լինի այն տարածքային կորուստները, որը որ հետագայում արդեն եղավ։ Բայց ինչպես նախկին արգորսնախարարն է նշում, հայկական կողմը ռազմավարական կոպից սխալ էր թույլ տվել և չէր համաձայնել իրենց առաջարկներին, և նաև նշում է, որ հայկական կողմը բավականին խակ ձևով էր իրեն դրսևորել այդ բանակցություններում։ Ինչ ենք մենք սրանով տեսնում, մենք տեսնում ենք, որ փաստացի բացի ռուսական կողմից, մենք գիտենք, որ ռուսական կողմը առնվազն երկու առաջարկ է իրականացրել պատերազմը կանգնեցնելու, դրանց վերջինը հոկտեմբերի 19-ին էր, երբ որ դեռ Հադրութ կար կամ Շուշի կար, և հայկական կողմը կարող էր ինչ-որ բաներ փրկել, դա մերժվել է, մենք տեսանք նաև, որ Իրանն է հանդես եկել միջնորդական առաքելությամբ, որը որ հայկական կողմը ևս մերժել է։ Ըստ ձեզ, ինչու Փաշինյանը մերժեց նաև իրանական կողմի առաջարկը, որն էր նրա նպատակը։ Նիկոլ Փաշինյանի և Սիրան անվանում ուսապարկ կրող, որովհետև լավագույն նկարագիրն է թերևս իր կերպարի, իմ խորին համոզմամբ Նիկոլ Փաշինյանի նման առաջարկներից հրաժարումը գալիս է իր քաղաքական 18-ից հետո վարչապետ ընտրվելու որոշակի խոստումներից. Եթե մենք ուշադրություն դարձնենք 19 թվականից մինչև 20 թվականի պատերազմ Արցախի բանակցության ֆորմատի կազմակերպման էտապները, դա կլինի թե ԵԱԿ-ի Մինսկի խմբի դեմիլիզացում, դա կլինի թե առասարակ Արցախ Հայաստանը եւ վերջ, բոլոր հայտարարությունները, ես կարծում եմ, որ դա եղել է կոնկրետ պայմանավորության արդյունք, այսինքն պետք էր մի ղեկավար լինի, այսինքն Հայաստանի գլխին հիմնական ուժերին հերաշտելու ճանապարհով, որը վախի, մանիպուլյացիայի, շահագրգռվածության, դա կլինի ֆինանսական թե գույքային տեսքով, կվաճառի այն ինչ որ կա։ Եվ Նիկոլ Փաշինյանը լցվել էր այդ գործին, որովհետև այն հակասությունները, որ այսպես մեկ ասում էր զրոյական կետ, հետո ասում էր, որ ինչ ուզում բանակցում ենք, հա, այս բոլոր հայտարարությունները խոսում են հենց դրա մասին, որ ինքը փորձել է մոլորության մեջ գտնել Հայաստանի հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, Արցախի Հանրապետության քաղաքացիներին, և իրականացնի այդ պլանը, որպեսզի բոլորը հավատան իրեն։ Սա իմ խորին համոզմամբ դա եղել է կոնկրետ խոստում այն մարկանց, որոնք ով որ բերել է Նիկոլ Փաշինյանի իշխանության, դա արտաքին ուժերի մասին խոսք։ Սա մեկ դրվագ, երկրորդ դրվագը։ Առհասարակ, եթե մենք նայում ենք այն առաջարկներին, որոնք եղել են 44-օրյա պատերազմի ժամանակ, Ռուսաստանի Դաշնություն, Իրանի Իսլամական Հանրապետություն, նաև եղել է որոշակի այսպես միջամտության փորձ ԱՄՆ-ի կողմից, որը ձախողվել է, այսինքն հրադադարի ռեժիմի կողմից, նաև Ֆրանսիան, այո, բոլոր պետ, ով կարողացել է փորձել այդտեղից օգուտ քաղել։ Ինչու Նիկոլ Փաշինյանը հրաժարվել, կարծում եմ դրա իրական պատասխանը մենք կիմանանք, երբ որ համապատասխան անձը հայտնվի դատարանում, ոչ թե որպես վարչապետի թեկնածու, այլ որպես մեղադրյալ կողմ, բայց զուտ կարող ենք այսպես մեր դիտարկումներն անել, հա, ոչ մի պնդում չեմ կարողանալ, որովհետև դրա համար պետք է ապացույց լինի։ Առաջի պնդումս այն է, որ Նիկոլ Փաշինյանը առաջի հասկացել է, որ ձախողում է բանակցային պրոցեսը, բայց չի ընդունել իր ձախողման
process-ը քաղաքական, փորձել է, այսպես ասած, լուծել այդ հարցերը, բայց ավելի է խճճվել հարցերում, վերջում կանգնել է կոտրված դաշտակի առաջ։ Երկրորդը եղել են առաջարկները, որ նայում ենք, դրանք բավականին տրամաբանական են, թե տարածքային կորուստի հարցում, որտեղ ես գիտեմ հոկտեմբերի 23-ից հետո են եղել հիմնական մեծ տարածքային կորուստները, մինչ այդ եղել է կորուստ Թալիշից եւ Ֆիզուլի ջրականի հատվածից մի փոքր հատված, այդտեղ են քաղաքային հատվածից։ Այո, այն 60 կիլոմետր խորացումը եղել է 19-ից հետո, այսինքն փաստացի մենք ունենք լավագույն օրինակ, ուղղակի ամբիցիաները իր այսպես զորական կետ հողջ հանձնող տեսակը, որ ինքը դրանով մանիպուլացնում է Սերգ Սարգսյանի կառավարման ժամանակ, Ռոբերտ Քոչարյանին, որպես այդպեսի նա միշտ փորձում է իրենց հող չհանձնող ներկայացնել եւ ինքն էլ, այսպես ասած, պայքարում այդ մարդկանց դեմ, որպես իրանք հող չհանձնեն։ Այսինքն Նիկոլը որպես այդպեսին իրան ներկայացնում որպես հող չհանձնող, բայց փաստացի տեսանք որ հակառակն էր։ Ինքը փորձում էր իր հող հանձնողը ինքն էր։ Միանշանակ, այսինքն ինքը փորձել էր մինչեւ 2000 ուրեմն իր վաղ տարիքից, երբ լրագրող էր, արդեն 2008-ից հետո թե Ռոբերտ Քոչարյանին, թե Սերգ Սարգսյանին մեղադրում են, որ Արցախը հանձնում են, հող են տալիս, մենք պետք է կանխենք, հիշում ենք Սաստան ծառերի դեպքը, հա, Էլեկտրիկ Երևանը, որտեղ նույնպես եղան այդպիսի քաղաքական հայտարարություններ։ Այսինքն ըստ էության այդ մարդը ինքն էր հող հանձնողը, ուղղակի փորձում էր մեղքը բարդել երկու նախկին ժամանակին գործող նախագահների վրա, որը որ փաստացի այդպես փաստացի եւ ոչ փաստացի իրավական առումով չափածուցվեց եւ բոլորը խոսում են նրա մասին, որ այն ժամանակ գործող մեր նախագաները ունեցել են բավականին լուրջ բանակցային ֆոնդ, բավականին լուրջ բանակցային ներուժ եւ կարողացել են յուրաքանչյուր իրավիճակում բանակցային ուղին թեքել դեպի հոգուտ Հայաստանի, հոգուտ Արցախի Հանրապետության։ Ուղղակի Նիկոլա իր կերպարով, տեսեք, մարդ դիպլոմ չունի, չի ավարտել, քաղաքական դաշտում միշտ գումարով է հոդված գրել, խափել է, ուրեմն մարդկանց շանտաժի է ենթարկել, այսինքն այդ մարդու կերպարը այդ 4 քայլով արդեն ամենիչ ասված է։ Եվ ինքը որպես Հայաստանի Հանրապետության ցավոք սրտի բանակցող գիտակցում էր, որ ինքը այդ փորձելու է իր այդ մանիպուլյացիայով եւ շանտաժով դրսի ուժերին բան ապացուցել, բայց որ ասում էր, ոնց որ ասում են Իլհամ Ալիևը, ասում էր, ես անգամ իմ կոլխոզը Նիկոլ Փաշինյանին չեմ վստահի։ Հասկացա, որ ինքը կոլխոզի վստահելու անձնավորությունը չի եւ պետքա պատժել։ Ցավոք սրտի պատժանքի հետևանքները կրում ենք մենք բոլորս, բոլոր adekvat մարդիկ եւ այն մարդիկ, որոնք կորցրել են զավակներ, իսկ իրենք ուղղակի շարունակում են վայելել իրենց քաղաքական աթոռը։ Այսինքն կներեք, վերադառնալով ձեր հարցին, այսպես կոմպլեքս ասեցի, ես կարծում եմ, որ ինքը չի ընդունել, որովհետեւ իր տերերը դուր չեն տվել։ Եղել է կոնկրետ պայմանավորվածություն, որ իր իշխանության մնալու պայմանը դա պատմական, այսպես պատմական խնդիրներից ազատվել էր, որովհետև 18 թվականին, եթե չեմ սխալվում, Տրամփի նախագահության ժամանակ Բոլթոնը այցելեց Հայաստան եւ այդ ազդակի մասին շատ երկար խոսվեց Հայաստանում եւ փաստացի դա ինքն կարևոր ազդակն էր, այսպես կնոպկան, որը շարժ տվեց ամբողջ պատերազմի պարտության, որից հետո տեսնում ենք այդ պարտության փուլերի ընթացքը մինչ այսօր։ Այսինքն ես համոզված եմ, որ դա, ես չեմ ասում, հենց Ամերիկայի միացյալ նահանգներն են եղել Արցախի կորցաման այսպես շարժառիթը, բայց նաեւ իրենք են դեր խաղացել այս հարցում Հայաստանի պատմական ամբողջ ֆոնդի կազմակերպման հիմքերից մեկ իրանք են եղել նաև։ Տեսակետ կա, որի համաձայն Նիկոլ Փաշինյանը չի ընդունել այդ առաջարկները, որպեսզի անդառնալի հարված հասցնի Հայաստանի զինված ուժերին, կորուստների եւ բարոյահոգեբանական անկման համատեքստում, որպեսզի այնպիսի իրավիճակ լինի, մենք երկար ժամանակ չկարողանանք ուշքի գալ, այսպես ասած, եւ նա կարողանա հետագայում իր առջև դրված խնդիրները հեշտությամբ իրականացնել։ Տեսեք, դե փաստ է, որ 44-րդ պատերազմի ժամանակ զրահաբաշխում չլինելու հանգամանքը, մարդիկ նոր էին զորացրվել, մի տարով ըստ օրենքի չէին կարող նորից պատերազմի գնալ, բայց այդ մարդկանց կոչը, ջոկատներ կազմելու կոչը, բանակը չներգրավելու Արցախի պաշտպանության մսաղացի ուարկելու շրջապատում։ Միանշանակ դա առաջացնում է այդպեսի հոգեբանական լուրջ տրավմա, որը մինչ օրս զգում եք մեր վրա։ Այսինքն, երբ որ ինձ էլ ուղարկեին առաջինած ես ծառայել եմ բանակում, բայց կապ չունի, եթե ինձ առած պատրաստել ուղարկեին առաջնագից, որտեղ նման process է, ես էլ միգուցե հոգեբանական լուրջ այդպես ասած ճնշման ենթարկվել չեմ կարող ասել, որովհետև ինչքան էլ ասենք, չէ, ես կարող եմ, բայց մարտի դաշտը այլ է, դա լրիվ ուրիշ աշխարհ է եւ այդտեղ միայն այդ ժամանակը հասկանաս, թե դու ով ես իրականում այդ մարտի դաշտը։ Միանշանակ սա ուներ, ուրեմն ես մի բան ասեմ, օրինակ ես այդ
պատերազմից առաջ կարդում էի, գիրք էի կարդում, չի ասեմ քաղաքական, որ այսպես Գորչի գիրքն էի կարդում, ասեմ ուրեմն Արցախի 44-րդ պատերազմը եւ դրան փուլերը ինչպես է ադրբեջանական զինուժը գործել, կարծես թե նաեւ այդ դրվագներից էր վերցված, ինչը հուշում էր, որ 90-ականներին, երբ որ մերոնք ազատագրել են մեր հայկական հողերը, նույն տրամաբանությամբ էր գործում։ Այսինքն ադրբեջանական կողմը փորձել է հին, այսպես մեջի կուտակված նեղսորդությունը, ռուսերն ասած անձնական այս վրեժխնդրություն այդ ճանապարհով գուցել, այսինքն նույն հարվածը ձեզ մեզ հասցնելով։ Եվ դրան բավական օգնել է այս Նիկոլ Փաշինյան իր հայտարարություններով, այսինքն ինքը ունեցել է ամբողջական պատկերը, բանակի կառուցվածքի, հնարավորությունների, զինատեխնիկա, զինտեխնիկայի ամբողջ հագեցվածության, բայց ինքը գնացել է այն ճանապարհով, ինչ 90-ականներին են արել, այսինքն ջոկատների կռիվ, չգիտեմ, այնտեղ մարտիկ, որոնք ընդհանրապես բանակի հետ կապ չունեն, այդ մարկանց ուղարկել մարտի դաշտ, ես խոսում եմ կամավորական ջոկատների մասին, ոչ միայն իրանց, հա, եւ առհասարակ այս ամբողջ քաոտիկ վիճակը բերեց նրան, որ բանակը, ասես թե բանակներ կռվում, բայց արդյունքում բանակը չէր կռվում։ Ես չեմ ասում Արցախի պաշտպանության բանակի մասին, ես խոսում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներգրավվածության, որը որ ըստ էության ես ամենախորը վստահությամբ եմ ասում, որ եթե հաշվակ չասեմ, բայց իմ համոզմամբ 15% էլ անգամ չի մասնակցել Հայաստանի զինված ուժերի, անգամ 15% Արցախի պաշտպանության հարցում 44-օրյա։ Եղել են տարբեր ներգրաված ուժեր, ես ասում եմ ոչ ուղղակի այնպես հայտարարություն, ես ունեցել եմ նման հնարավորություն կյանքիս մեջ խոսելու այնպիսի ռազմական գիտակների հետ, որոնք որ ունեն այնպիսի, որոնց խոսքը կշիռ է ստեղծում, այո։ Արդյունքում տեսնում ենք, որ այսօր բանակի բարեփոխումները, բանակի վերազինումը ուղղակի ցիրկ են սարքել եւ փորձում են քաղաքական կերպ թեզերով Հնդկաստանի զեն գնել, Ֆրանսիայի զեն գնել, բայց արդյունքում չգիտենք հարավային Կովկասի ծառ ու ձորի լեռնային գոտի համար ինչքանով դա կիրառել, ինչքանով դա օգուտ կլինի ես մեր երկիրը պաշտպանելու համար։ Սա տանզնական PR-ն է։ Ես միշտ սիրում եմ ասել, որ ինչա ժամանակին չէին կարող Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչյանը այդ PR-ը անեն։ Կարող են անել, ուղղակի այդ մարտի գիտակցում, որ պետությունը խաղալիք չի։ Գիտակցում, որ եթե դու ունես պետություն, պետքա քո ռազմական պոտենցիալը պատերազմի ժամանակ ցույց տաս։ Որ թշնամու մարդը։ Որը նրանք հաջողությամբ իրականացրել էին 90-ականներին կամ 2016-ի ապրիլին։ Այո, այսինքն ունեցել են պոտենցիալ, ցույց են տվել, Ադրբեջանը հետա քաշվեց։ Սա հիմա չբերած հնդկական թնդանոթները, ասում են թնդանոթ է գալիս, ես Ադրբեջանը մեր վրա չի հարցակել, դա քաղաքական դաշտի պարզագույն մեկնաբանումը ասացի, բայց արդյունքում գիտենք, որ ադրբեջանական կողմի զինվելու պրոցեսը 10 անգամ ավելի է Հայաստանից։ Զորավարությունները ամսական 2 ամիսը 1 անգամ առնվազն անցկացնում են, չհասեմ Թուրքիայից համատեղ զորավարություններ, չհասեմ որ զենքի գնումները աշխարհի տարբեր երկրներից իրականացվում է, Իսրայել, Չեխիա, Իտալիա, ԱՄՆ բոլորից, ումից որ հնարավոր է։ Եվ վերջին հարցը ամփոփելով, Ադրբեջանը պատրաստում է պարլամենտական ընտրությունների, առհասարակ այս տարին ընտրական տարի էր Ադրբեջանի համար, եղավ արտեր նախագահական ընտրություններ, բնականաբար այդ բռնապետական երկրում դա ֆորմալ ընթացակարգ է, ընտրություն ասվածը, Ալիևը հաղթեց, Ալիևը նաև կհաղթի արտեր պարլամենտականում, այնուամենայնիվ հարց է առաջանում, ինչու նա որոշեց չունենալով լեգիտիմության եւ իշխանությանը որովե սպառնացող խնդիր, ինչու նա որոշեց 1 տարում 2 արտահերթ իրականացնել։ Առհասարակ ադրբեջանը ունի նրա մոտիվացիան, արդյոք նա պատրաստվում է լայնամասշտաբ պատերազմի Հայաստանի դեմ։ Հարցի շարունակությունը, պատասխանի շարունակությունը ձեր ասածը, բայց այստեղ կուզեմ նշել մի կարևոր դրվագ, առհասարակ Ադրբեջանում երբ որ իրականացվում է որևէ արտահերթ process, դրան հաջորդում է մնացած արտահերթն, այսինքն ինքը փորձում է ոչ թե մեկ հարվածով ինչ որ հարց լուծել, այլ ամբողջ կոմպլեքսային փաթեթով, այսինքն թիմ խորհրդանական նախագահան հարցերը փակել, նոր անցնել մնացածի։ Միանշանակ ես համոզված եմ, որ արտահերթ նախագահական ընտրությունները եւ արժվում սպասվող խորհրդանական արտահերթ ընտրությունները ընտրությունների իրականացումը նպատակ ունեն քաղաքական առումով Ալիևին ամրացնելու հնարավոր մոտալուտ պատերազմի ժամանակ ավելի
չի մանալով հանդերց ինչքան կտեվի այդ պատերազմը, ինչ փուլով կավարտվի, ինք ունենա բարձր, այսպես ասած, լեգիտիմություն ընտրված նախագահի կարգավիճակ, որովհետև հատկապես հաշվի առնենք 23 թվականի սեպտեմբերի 19-ը, Արցախի դատարկումը, կարևոր է նաև միջազգային հանրության ուշադրության ներգրավումը որպես Լեռնային Ղարաբաղի ինվեստիցիոն ֆոնդում ներառություն ունենալու հարցում։ Այսինքն, տեսեք, ադրբեջանական կողմը ֆինանսական ահռելի ծախսեր անում պետական բյուջեից, հիմա կարիք կա, որպեսզի Արցախի օկուպացված տարածքներում այլ օտարպետություններ ներդրում անեն, ի դեպ կան, բայց շատ փոքր են դրանք, օրինակ Ղազախստանը 2 դպրոց է կառուցել, Իտալիան փոքր մանկապարտեզ է կառուցել, դրանք շատ սիմվոլիկ ներդրումներ են, բայց հարկավոր է, որպեսզի ֆինանսական մեծ հոսքեր գան Լեռնային Ղարաբաղ, Արցախի Հանրապետություն և դրանով իսկ նաև երաշխավոր, եւս մի երաշխավորություն ստանալ հետագայում Հայաստանի կողմից տարածքային պահանջի իրականացում, թե առասարակա պատերազմի ժամանակ հայերին ավելի շատ ճնշում գործադրելու, հայերի վրա ավելի շատ ճնշում գործադրելու հնարավորություն ունենան։ Սա միս հատվածը։ Եվ իհարկե ես ունեմ մեջ խորին համոզմունք, տա աստված սխալվեմ, բայց Հարավային Կովկասում պատերազմը 44-րդ Արցախյան պատերազմը ցավոք սրտի չի ավարտվել, դա ուղղակի փոքր դրվագ էր եւ դրան շարունակող ավելի մեծ աղետներ են սպասվում։ Եվ այդ աղետները ավելի շատ ուժերի ներգրավմամբ։ Ես կարծում եմ, այո, քանի ուկրաինական ֆրոնտում կա այսպես ոչ ստաբիլ իրավիճակ, չնայած որոշակի առաջխաղացում տեսնում ենք եւ Թրամփի այսպես արդեն գեոպոլիտիկ ասենք Թրամփի վերընտրվելու հնարավորությունը նաև շեշտակի աճեց։ Այո, եւ մտքում նաև կարող է շատ բան փոխվել Թրամփի նախագահ ընտրվելուց հետո, շատ բան կարող է փոխվել ամբողջ գլոբուսի վրա։ Նաև փորձում են այդ տեկտոնիկ շարժերի վրա հասկանալ, ով որտեղից կարող է օգուտ քաղել եւ լավագույն օգուտ քաղելու իրավիճակը դա պատերազմն է։ Ադրբեջանը, ասեմ, ինքը շատ լուրջ վարպետ է կեղծ օրակարգ ստեղծելու եւ այդ օրակարգը օրակարգով պատերազմ բերելու հարցում։ Եվ 18 թվականից հետո սկսված բոլոր պրոցեսները Հայաստանի սուվերեն տարածքների օկուպացիա, Արցախի վրա հարձակում, Արցախի հայտապում, բոլորը դրանից առաջ եղել են շատ ճիշտ գծված քարոշչական ուղություններ եւ ռեալիզացիա փուլն էլ բավականին հաջող անցել իհարկե Հայաստանի Հանրապետության ոչ հայկական կառավարության օգնությամբ։ Եւ վստահ եմ, որ այս փուլում նույնպես Ադրբեջան ունի օրինակ պահանջներից մեկը համանդրություն, հետո ադրբեջանցիների վերադարձ, որը արդեն ուժի գործադրմամբ կարող է իրականացնել ինչ-որ փուլում, որպեսզի ավելի արագ պրոցեսները զարգացնի նախքան Հարավային Կովկասում ուժերի փոփոխությունների ծնոր Երևան եկած հանգամանքով քաղաքական իրավիճակի ձևավորումը։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Իմ հյուրներ ադրբեջանագետ Գառնիկ Դավթյանը, ձեզ հետ էր Դավիթ Ֆիդանյանը։ Բաժանորդագրվեք Antifake YouTube-յան ալիքին, կհանդիպենք։